Արեմուդյան Հայաստանի պետական հեռուստական լրերու հերթական թողարկումն է բարևցիզի։ Հայաստանի բարեգործական թանուր միության նախագահ Գոչերած ԱՄՆ-ին հաստին Ադրբեջանի մեջ ապօրինաբար գարանավորված Արցախի փանտրագյալներու ազատ հարձակմանը։ 02 սեպտեմբեր գերանցի աշակերտները գերթան նոր սահմանային 40 մետր հեռավորությամբ թփրոցնողներու մասն անվտանգության համար մտահոգված է։ Թարիկ Ցիայք 2015 թվական լիջե և հայեր Արևմտյան Հայաստանի զավակներ լուսանկարիչ Յուսուփ Քարշ։ Միանգամայն 7 միլիոն դիտող իմացավ 44-օրյա պատերազմի Հայաստանի մեջ կատարվածի մասին, երբ հայերեն երգեցի Անահիտ Կոյաճյան։ Փակուն արգելածել պատերազմության դեմ քվեարկած Եվրոպական խորհրդական ժողովի պատգամավորներու մութ գործել իր տարածք։ Կներկայացվի Անտոնի Փալետը նվիրված Կոմիտաս վարդապետին 155-ամյակին։ Հայկական բարեգործական ընդհանուր միության նախագահ Պերս Եթրակյան դիմաց է Ամերիկայի Միացյալ Նահանգներու պետ քարտուղար Էնթոնի Բլինքենին Ադրբեջանի մեջ ապօրինի բախվող հայ բանտարկյալներու և մասնավորապես Արցախի Հանրապետության նախկին ղեկավարության ազատ արձակմանը հասնելուն գոչով։ Հայաստանի բարեգործական ընդհանուր միության գայքի մեջ հրապարակած իր նամակին մեջ գազմագերպության ղեկավարի շեցուցած Էնթոնի Բլինքենի Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին ուղղված իր գոչը պահպանելի միջազգային և մարդու իր պարտավորությունները և հնարավորինս շուտ ազատ արձակել բոլոր անարդարությունորեն գարանավորվածներուն։ Փակվի մեջ կանալի կոպ 29-ը կլիմայական համաժողով են առաջ։ Ես գխոսի Հայաստանի բարեգործական ընդհանուր միության բազմաթիվ և բազմազան անդամներու անուններն ամբողջ աշխարհին մեջ, բայց հատկապես Ամերիկայի Միացյալ Նահանգներու մեջ, երբ գսեմ, որ մենք ավելի ու ավելի կանհանգստանանք, որ ձեր խոսքերն ուշադրության չեն արժանացած և շարունակելու են անտեսվել։ Հդվածին շարունակությունը կնակատարվեր Սամյաթիվին գայքը։ 02 սեպտեմբեր գիրանցի աշակերտները կերթան նոր սահմանային մոտ 40 մետր հեռավորությամբ դպրոց թեմայադարձ է գարած Տավուշի լրագրող Ոսկան Սարգսյան։ Անգրած է գիրանցի հիմնական դպրոցին տնօրեն Վալոդիա Փաբինյան հայտնեց, որ գյուղին դպրոցի շինարարության աշխատանքները կմոտնան ավարտին, շենքի ներքին հարդարման աշխատանքներն ավարտված են։ Կընթանան արտաքին հարդարումին աշխատանքները, դպրոցին տնօրենը հույս հայտնեց, որ 02 սեպտեմբեր գիրանց գյուղին աշակերտները կհաճախեն նոր հեռավորված սահմանային ճանապարհով և բադվով բաժան ող սահմանային մոտ 40 մետր հեռավորությամբ գտնվող դպրոց։ Բաբինյանը ստավ աշակերտներու ծնողներու մասմը դպրոցի անվտանգության առումով մտահոգություններ ունեն, հավելեց, որ դպրոցի նախկին շենքը վտարային է։ Հանոր հարցուցին գիրանցի դպրոցի միջնակարգի կարգավիճակ տալու մասին տնօրենը նստավ, որ ատոր համար պետք է լա կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարին հրամանը։ 100 տեղանոց նորակառույց դպրոց նոր ուսումնական տարանը կհաճախի գիրանց գյուղին 38 աշակերտ։ Թարիկ Զիայք 2010 թվականին իր թեշիմ հրադարակցության լույս տեսած հիշողություններն լիջերեն միջև Փարիզ խորագրով գիրքին մեջ ներառված են նաև լիջեի և դիարպեքիրի հայերու 1915-ի և ատկե երկտեղի ունեցած իրադարձություններու վերապերյալ կարևոր վկայությունները։ 1965 թվականին ընտրված էր Դիարբեկիրի պատգամավոր Թուրքիոյ աշխատավորական կուսակցության է եղած է նաև Թուրքիոյ բժշկական ասոցիացիայի բարձագույն պատվո խորհրդի անդամ։ Անմեղադրված է Թուրքիոյ քրեական օրենսգրքի 142.1 հոդվածով քրդականության քաշության համար և դատապարտված է 3 տարվա ազատազրկման Դիարբեկիրի ռազմական փանդին մեջ, որտեղ կալանավորված է 2 տարի։ Անոր 5 անգամ ցերփակալած են 1980 թվական 12 սեպտեմբեր հեղաշրջում են ետք։ Թուրքիոյ սոցիալիստական շարժման և քուրդ ժողովրդի իրավունքներու պայքարին կարևոր թեմքեր են Թարիկ Զիա Էքենջին 90 տարեկան հասակը կյանքեն հեռացավ։ Յուսուփ Քարշ հայտնի դիմանկարիչ լուսանկարիչ էր։ Յուսուփ Քարշ ծնված է 1908 թվականին Մարտին քաղաքին մեջ, որը կգտնվի Արևմտյան Հայաստանին մեջ։ Յուսուփ վերաբրած է հայրու դեմ իրականացված ցեղասպանությունը։ Ես տեսած եմ, թե ինչպես կսպանեին իմ հարազատներուս։ Քույրս մահացավ հյուծում են, երբ մեզի քշեին քյուղեն քյուղ։ Ընտանիքը հանոր ղրգեց Կանադա հորեղբոր մոտ, Օտավայի մեջ քաշն անցկացուց իր մնացած ողջ կյանքը։ Հորեղբայրն է Յուսուփի նվիրած առաջին ֆոտոխցիկը և հրգած անորոշման հայ լուսանկարիչ Ջոն Քարոյինքո, որտեղ ան կատալոգործված է լուսանկարչության արվեստին մեջ, իսկ ես սկսած է ինքնուրույն աշխատել։ Հդվածին շարունակությունը կնակատարվի Սամյաթիվին գայքը։ Ֆրանսիայի երգչուհի Անահիտ Կոյաճյան ֆրանսիական The Voice-ի աշտական նախագիծի մասնակցելու փորձառության պատմեց Հայաստանի և 44-օրյա պատերազմին մասին։ Անահիտը կխոստով անել, որ մանկութենեց հանգցած է մասնակցել այս մրցույթին, սակայն չէ որոշած, թե ինչ երգեր պետք է ներկայացներ։ Սակայն 2021 թվականի սկիզբը, երբ Արցախյան պատերազմը թերթեժ էր, Անահիտը որոշեց մասնակցել նախագիծը և երգել հայերեն, իր զարգացնելու հիասթափությունը արդահայտելու նպատակով։
Անոր 2000-ի հետաքրքրեց միլիոնավոր մարդու ցանձինս 7 միլիոն թիթողի, ովքեր սկսեցին հարցեր ուղղել Հայաստանի մասին։ Անահետը կպատմե, որ Ֆրանսիայում մեծ շատերը քաղաքացիություն էին, թե ինչ կգադարվի Հայաստանին մեջ եւ իր հայերեն գադարումը մեծ հնչողություն ունեցավ դեղեկացնելով պատերազմին մասին։ Հոդված նշանակությունը եւս կրնակատարվեց Հայաստանի 5 այկը։ Եվրոպական խորհրդի խորհրդանակավի աջակցողի մեջ ադրբեջանական պատվիրակության դեմ քվեարկած ցանցիկ ընդգրկված են պերսոնա նոն գրադացուցակին մեջ։ Մինչև Եվրոպական խորհրդի խորհրդանակավի աջակցողի մեջ ադրբեջանական պատվիրակության մանդատին վերականգնումը ատանձանց կարգելուի մտնիլ փակվին տարածք։ Հայտարարած է փակվի արտաքին գործոս նախարարության մամուլի ծառայության ղեկավար Այխան Հաջիզադեն, մեկնաբանելով փակվի հասցեին Գերմանիա խորհրդանի պատգամավոր Ֆրանկ Շվաբեի հայտարարությունները, գահիտնի ադրբեջանական ռազմամիջոցները։ Հասկապակցությամբ Փայջի Զադեն նշած է փակվի մեջ քաղաքական գայունության եւ աշնցածին մասին անհավելած է, որ Արցախը օգուպացնելու ուղղությամբ փակվի ձեռնարկած քայլերը, որ անանվանացած ակրում, ինչպես նաեւ Ադրբեջանի անկախ քաղաքականություն չեն համապատասխաներ Շվաբեի նման անհատներուն ունեք մտադրություններուն։ Ավելի վաղ Շվաբեն հայտարարած է, որ փակուին երկար տարիներ գաշառած է Եվրոպական խորհրդի խորհրդանական վեհաժողովի պատգամավորներուն եւ պետք է ազատ արձակի քաղբանդարյաներուն։ Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերայի եւ Պալետի ազգային ակադեմիական թատրոնի բեմի վրա մեծ պրեմիերա է նվիրված Կոմիդաս վարդապետի 155-ամյակին։ Սեպտեմբերին 26-27-ին օպերայի եւ Պալետի ազգային ակադեմիական թատրոնը կներկայացնի Անտոնի Պալետ, Կանթեղի դոկտոր Ջոն Լուիսը կուրվագծեստվերների խորհրդավոր պատկերներ։ Հանտունին մտախոհ է, ինչպես վերածնիլ խազերը, ինչպես ցանկի կոճիլ նախնիների աշտական քիրերը։ Պալետը կնկարագրեն օպերայի եւ Պալետի թատրոնը։ Կոմպոզիտոր Էդգար Հովանեսյան, երաժշտական ղեկավար եւ դիրիժոր Կարեն Թուրքայան բեմադրող բալետմաստեր Մաքսիմ Մարդիրոսյան, վերականգնող բալետմաստեր Սուսանա Մարդիրոսյան, բեմանկարիչ Մինաս Ավետիսյան, վերականգնող նկարիչ Նարեկ Ավետիսյան։ Այսօրվան համար այսքանը, մաց եք, բարյավ։